Հանրապետությունը մացահատիկային ներիբերի քաղաքն արդեն 80%-ով իրականացված է, ցուցանիշները ոգևորիչ են, նախորդ տարվա ռեկորդները գերազանցվել են։ Այս պայդրությամբ արդեն կատարվել է մոտ 47,000 հեկտար հունձ և ուրեմն արդեն գերազանցել ենք անցած տարվա ամբողջ բերքի ցուցանիշները, մոտ 117,000 տոննա արդեն բերք ունենք հավաքած։ 10,000 հեկտարից ավելի ցանկատարակցությունների բերք հավաքը դեռ առջևում է, դրանք հիմնականում ցորենի ցանքսեր են, այդ դաշտերի սպասվում է մոտ 25,000 տոննա բերք։ Հողօգտագործողներին գոհացնող բերքի ցուցանիշների հիմքում ընկած է մի քանի գործոններ, հենց դրանք են նպաստել բերքատվության բարձր ցուցանիշներին։ Դրանցից ամենագլխավորը վերջին տարիներին հետևողական աշխատանքներն են, ագրոտեխնիկական կանոնների պահպանումը, ինչու՞ չէ նաև այս տարի եղանակային պայմանները նաև նպաստեց, որպեսզի այդ կատարված աշխատանքները նաև իր տրամաբանական ուրեմն հանգուցալուծումը ստանան և ունենանք բարձր բերք։ Գյուղնախարար Արամ Մխոյանն ավելացնում է. բնակլիմայական պայմանները, սակայն, Արցախի ոչ բոլոր հատվածներում էին բարենպաստ, տեղացած կարկուտի և հորդառատ անձրևների պատճառով կորցել են հացահատիկայինների բերքի մոտ 20%-ը, հակառակ դեպքում ընդհանուր առմամբ հեկտարից միջինը կունենային 35 ցենտներ։ Այս պայդրությամբ ունենք 27-28 ցեններ ծորենի միջին բերքատվություն, որոշ տեղերում նաև շատ ավել, անհամեմատ շատ ավել բարձր բերք ունեն։ Հացահատիկայինների բերքատվության ցուցանիշները ռեկորդային են, հատկապես ամարասի հովտում։ Ծորենի ցանկատարածությունների ստացող բերքը հեկտարից կազմում է 50-ից 60 ցենտներ, իսկ որոշ օգտագործողների մոտ այն գերազանցում է նույնիսկ 70 ցենտների սահմանը։ Հնձին անմիջապես հաջորդում է այստեղ հետ բերք հավաքային աշխատանքները, որն էլ կարևորում են գյուղատնտեսները։ Ժամանակին կատարած աշնանացանի նախապատրաստական աշխատանքների շնորհիվ առատ բերք կունենանք հաջորդ տարի։ Հողի երեսվարը սկավառակային ուրեմն փոցքի միջոցով կամ գութանի միջոցով մոտ 6 սանտիմետր խորությամբ կատարվում է հերկի աշխատանքները, որի նպատակը ուրեմն եւ ծղոտի հողածասկանելն է, այսինքն բերքավակից հետո մնացած ծղոտը անմիջապես հող մցնելը, նաեւ հողի երեսի շերտը, վերին շերտը ուրեմն խախտել, որպեսզի խախտվեն կապիլյարները, որպեսզի հողի մեջ եղած խոնավությունը չարտահոսի։ Հանրապետությունում հացահատիկայինների հիմնական մասի հունձը կավարտվի մեկ շաբաթից, իսկ բարձրադիր գոտիներում բերքահավաքը կշարունակվի մինչև հուլիսի վերջը։ Այս տարվա աջողությունները նաև ոգևորող են, դրա համար էլ մեր բոլոր հողօգտագործողները ոգևորված սպասում են աշնանացանի աշխատանքներին և հուսով եմ, որ այս տարի մենք կունենանք նույնքան աշնանացանի ցանքեր, ինչ որ ունեցանք անցյալ տարում, այս տարում։ Իհարկե մեր ծրագրում կա հետևողական լինել և ինչու՞ չէ, հնարավորությունների դեպքում նաև ավելացնել ցանկատարածությունների ուրեմն քանակը։ Գյուղնախարարությունում նախատեսում են եկող տարվա բերքի տակ հացահատիկայինների ցանկատարածություններն ավելացնել 3,000 հեկտարով, հասցնելով 60,000 հեկտարի։ Գենադե Երեմյան, Աշոտ Գասպարյան, օր